Փուչիկներ, երաժշտություն, քաղցրավենիք, մարզական ու զվարճալի խաղեր, էլ ինչ է պետք երեխաներին երջանիկ լինելու համար։ Շատ լավ անցնում օրը, շատ հետաքրքիր է։ Ա ֆուտբոլ են խաղում, ինչ պիտի անենք։ Ես այսօր պարել եմ, խաղացել եմ, պատուտում բոքս։ Բոքսն պարապել։ Այդի բանկն է իր մեծ ընտանիքի կրծեր անդամների համար օրը տոնական դարձրել։ Այսօր բոլոր մանուկների տոնն է, անկախ նրանից որտեղ են իրենց ծնողները աշխատում, ինչ պաշտոններ ունեն, ինչ գործառույթներ են անում, միևնույն է բոլորը ծնողներ են եւ որոշել ենք մեր մանուկների համար կազմակերպել հիշարժան ու պայծառ օր։ Եթե աշխատակիցը երջանիկ է ընտանիքում, նա փայլում է նաեւ աշխատավայրում։ Գործատու ID բանկի համար յուրաքանչյուր աշխատակից է կարևոր։ Մեր աշխատակիցը մեր հաջողության գրավականն է եւ իրենց երեխաները մեր համար ամենամաքուր ու պայծառ ընտանիքի անդամներն են։ Այս միջոցառումով փորձում ենք նաև մեր աշխատանքային առօրյան տեղափոխել ավելի հաճելի, ավելի մաքուր, ավելի պայծառ տեղ, որտեղ բոլորը երջանիկ են։ Շատ ուրախալի է, շատ ոգևորող է։ Ոչ միայն առօրյայից, այլ կյանքից ենք վերանում այստեղ երեխաների հետ միասին։ Շատ հաճելի է, որ կազմակերպում են։ Շատ հաճելի է, որ ուշադրություն են դարձնում։ Իսկ երեխաները խաղերի արանքում չեն մոռանում դպրոց մանկապարտեզում սովորածը, խոսափող տեսախցիկից էլ ժամանակակից սերունդը չի խուսափում։ Արդեն ներսում ես գիտեք, այն փոքր չկարծեք։ Ոքի թաթից թե կանգնեմ, մեծեղանին կհասնեմ։ Պետք է դու ասաս, որ ասեմ։ Վիշենի պլանըք մսլի չայն, վշեն պլինի ետը պասլայն, պչիչ կսոնչ կուցվիտան, մամ է պապ է շեմ գշճամ։ Կեզ համար կատ են բերել, կեզ համար տանակպած ես նեսկա, անուսանուս կեզ կատամ։ Ամեն հեքիաթ ի վերջո մենք այն գիտենք դեռ շատ վաղուց, հիմա ահապաղ նհասը, որ ավարտվի հեքիաթը մեր։ Կանամ ես գույնս գույն ճայկնա, բերում քնի չաթանա թիթանա, մելունները ուախ երկում են։ Բարձր տրամադրությունն ապահովված է հերթը մաղթանքներինն է, որոնց շրջանակը դուրս է գալիս Երևանյան այս խաղահրապարակ մարզադաշտից։ Առողջություն, կանաչ ճանապարհ։ Կլինեին միշտ առողջ, երջանիկ, երբ եւ իրենց բոլոր երազանքները իրականանան։ ID բանկը շնորհավորում է բոլոր երեխաների։ Տոնը մենք ցանկանում ենք, որպեսզի մեր երկրում յուրաքանչյուր երեխա լինի իսկապես պաշտպանված, եւ մենք մաղթում ենք, որպեսզի այս երջանկության մթնոլորտը, որ այսօր տիրում է այս մարզադաշտում, տարածվի մեր երկրի բոլոր մանուկների։ Արփնե Թամուրազյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։